Ուտյում մատուցանեմ քեզի, ով դեր սրտով կուսկան չելիքներդ, բացվեմ ով դեր ուրախ բոլոր ճշտամիներդ, երբ դարձան ու ինգան ով դեր Թադաստան եմ իրավում կրիրով սուրպե, անդիմանեցիրները Հավիտյանի սուրս, քեզ բնդբոները չվեքեցի դուրով էր Միրի ծնձամ կուպերգությունով ծով դեր Դերը Հավիտյան Սավիտենից տակավոր է Կուպոլոր որդություններըց բատվեմ ով դեր Միրի ծնձամ կուպերգությունով ծով դեր Դերը Հավիտյան Սավիտենից տակավոր է Որդություններս բատմեմ օդեր Կողություն մանությանեմ քեզի, ով դեր սրտով ուսկան չելիքներդ, բատմեմ ով դեր ուրավ բոլոր ճշտամիներս, երբ դարձան ու ինգա ով դեր Կողություն մանությանեմ քեզի, ով դեր սրտով ուսկան չելիքներդ, բատմեմ ով դեր Բոլոր ճշտամիներս, երբ դարձան ու ինգան ով դեր Թադաստան եմ իրավում կրիրով ծուպեր Հանդիմանեցիրները Հավիտյանի սուրս Քեզ բնդրողները չնգեցի դուրով դեր Պիտի ծնձան, ծնձան կուպերգությունով ծով դեր Դերը Հավիտյան Որդություններս բատմեմ ով դեր Միրի ծնձամ կուպերգությունով ծով դեր Դերը Հավիտյան Սավիտենից տակավոր է Կուպոլոր Որդություններս բատմեմ ով դեր Միրի ծնձամ կուպերգությունով ծով դեր Դերը Հավիտյան Սավիտենից տակավոր է Ժամանակն է, համար Տիրկովին ինսե, ժամանակն է, վերջ։ Իմ անտարավես մենք կսենք ժամանակն է, ինչ պանի ժամանակն է արդյոք, հավատալու և հավատքով ապրելու ժամանակն է, և ամեն ինչ որքու հավատքի սկսպունք էտ զատ կեզի գխոսի, իր ժամանակը չէ։ Հավատալու և հավատքով ապրելու ժամանակն է, երբ կսենք կհավատանք, իմ աշչունի մեր հավատքը, եթե հավատալուն համացայնալ ապրիլ չլա։ Որհետև հավատքով ապրիլը գսե Ագոպոս Սարակյալ, հավատալ է։ Եթե որդուն գսես կհավատամ, բայց չես ապրիր այդ կյանքը, անիկա իմ աշչունի, նման է ձարիմը, որ գիտես, որ բդուղ չի դար, բայց ձար է, անունին համար իրեն կբահես, որ օրմը փորդ չի գշտացներ, օրմը քեզի բդուղ չի դար, օրմը լավություն չի դար։ Մենք կհավատանք Սուրբ Հոգիով ու անոր քերբնական բարգևներով ապրելու համար։ Եվ երբ ես կհավատամ Հիսուսի, հատկապես Հիսուսի, իմ Հիսուսի հանդեպ հավատքս ինձի գմղե, որ ես ապրիմ Սուրբ Հոգիով, որովհետև ինք ապրեցավ Սուրբ Հոգիով։ Եվ Սուրբ Հոգիով ապրիլ չի նշանակեր Սուրբ Հոգին հետ բդույտի էր տալ, Սուրբ Հոգին հետ հատուկ բաներ ընել, հատուկ ժամանակներու մեջ, եթե գսե այս նոր կյանքը ստացակ Սուրբ Հոգիով, Հապա ապրեցեք նաև Սուրբ Հոգիով, Գաղադացի 5-րդ գլուխի մեջ։ Մի ապրիկ մարմնավորը, հապա ապրեցեք Սուրբ Հոգին հետ միասին կյանքը։ Սա կնշանակե քեզի կթելադրե, որ ամեն ժամանակ ապրիս այն կյանքը, որ Սուրբ Հոգին ֆիլտրեն անցած է և Հիսուսի խոսքերուն 100% համացայն է։ Եվ հետև ապար գագնգալվի, որ այդպես ապրինք մեր կյանքերում մեջ։ Ապրելու Հիսուսը մեր կյանքերով, մեր անձերը ներգայացնեն Հիսուսը,
Ոչ թե չափանիշը գա, որ մենք որոշենք Եվադոր համացայն ապրինք, ուր որ երթամ, ինչ որ ունեմ, դիմացիններս Հիսուսի մեջ սպիտի տեսնեն։ Իմ նկարակիրս Հիսուսին նկարակիրն է, իմ անձս իր մեկ բատկերը կներգայացնե, իր մեկ բարքևը կներգայացնե, իր մեկ նկարակիրը կներգայացնե, եւ ընդհանրապես ես ուր որ եմ, հոն Հիսուսը կներգայացնեմ։ Անշուշտ ուր որ եմ, հոն պիտի գտնեմ լեցուն արգելքներ, որ ինձի կփորձեն դար համոզել, որ ես Հիսուսը չի ներգայացնեմ, ասելով, որ հոս հարմար չէ խոսիս, հոս հարմար չէ այսպես բաներ արդահայտվիս, քաղաքավարություն պիտի չլա, եթե թուն ելես եւ քու հավատքիդ մասին խոսիս, ամեն մարդալ իր հավատքի մասին խոսիլ բիդուզե, թող ամեն մարդ իր հավատքի մասին խոսի, եթե մեհը գրնա իմ հավատացածի համացան բդուղալ բերել, թող ինքնալ իր վդուղին վարձատրությունը վայելե, բայց որովհետեւ ոչ ոք ունի այդ իրավունքը, ոչ ոք ունի այդ կարողությունը, ոչ ոք ունի երկինքեն հովանավորությունը այդ բդուղը բերելու, բոլոր խոսողները անիմաստ է, ինչեւ արդու թող խոսին, ես իմ խոսքս քաղաքավարության անունի դակ պիտի չտատրեցնեմ, որովհետև ես գանչված եմ այսօր, վաղը, մյուսօր այս մարդոց փրկության համար խոսելու, այս մարդիկը փրկվելու պետք ունին, ոչ ինձի կպատկանին, ոչ քեզի կպատկանին, անխդիր, ով գուզես եղիր, ինչքան գուզես չանք եւ աշխատանք տապած եղիր այս մարդոց վրա, այս մարդոց գյանքի իրավունքը ժամանակավորեն շատ վեր է, հավիտենականին կպատկանի։ Այսօր եթե մենք մեր շունչերը փչենք բոլորս, ինչ պիտի ասենք մեր ծիրոջ, երբ մեր չորս կողմ մարդիկ կան, նույնիսկ մեր սիրելիները, որոնց հետ խոսելու առիթը չենք ստեղծեր, կամ չենք բանար, եթե մենք այսօր մեր շունչը փչենք, ուր պիտի դերտան, եթե չեն հանձնված Հիսուսին։ Իմ ասկականս, քույրս, եղբայրս, հայրս, մայրս է ասելով, ինքը պիտի չկարենա մտնել երկինք։ Միայն եթե սիրտի մեջ Հիսուսը ընդունած ու աբաշխարած է, պիտի կարենա մտնել երկինք։ Ամեն, քանի օքի հետս է, հետևաբար, եթե ես գսիրեմ, սիրեմ հավիտենականության համար, չսիրեմ աշխարհային ցևով, որ ինձի կյանքի իրավունքը օրհնությունը եւ պետքը չի դար, ամեն։ Այս նյութը ես քաղած եմ Հովհաննու 21-րդ գլուխեն առաջին համարը մինչև 14-րդ համար, եւ այս նյութին մեջը մենք շատ հստակ կերպով կտեսնենք Հիսուս եւ իր աշակերտները, որոնք հադուկ թեփքով, այսինքն Հիսուս եւ աշակերտները դիպերիայի ձովուն եզերքը իրարու կհանդիպին, բայց հանդիպելը իր դագը ուներ իմաստ եւ պատճառ։ Հիսուսին հանդիպելը եւ Հիսուսին ցևը եկավ բացադրելու, եկավ բարձելու եւ եկավ բժշկելու, եկավ թարմանելու, եկավ աշակերտները իրենց վիճակեն հանելու։ Եվ այսօր Հիսուս նույնպես կուզե մեզ մեր ներկա վիճակներեն դուրս բերել, եւ մենք ամեն ուժ, ամեն զորություն ունինք այդ վիճակներեն դուրս գալու։ Այդ օրերուն մասին խոսինք մեկ հատ, այդ օրերը, որոնց մեջ Հիսուսը երկրի վրա էր եւ աշակերտները իրեն չորս կողմն էին, որ օրերն էին, այդ օրերը, որտին աշխար եկավ եւ մարտացավ, Տեր Հիսուս, որպես մանուկ ծնավ եւ մարտացավ, այդ օրերը, որտին խաչվեցավ, այսինքն այդ ժամանակներում մեջ, որտին խաչելությունն էր, եւ մենք բոլորս Աստվածաշունչի նամացան գիտենք այդ պատմությունը, նաեւ պատմության մեջ մենք գիտենք, որ որտին հառություն արավ, մեռած չմնաց, եւ այդ մեծ փառավոր հառությունով հայտնեց Աստված որդի ըլլալը եւ հայտնեց ճշնամիին դեմ իր հաղթությունը, եւ հետեւաբար գշարունակվի նաեւ անգեյդ կհառութենեն եւ այդ ընկճված, այդ դարաբող, դրդմած գասկածներու մեջ ինգած աշակերտներուն հանդիպեցավ, եւ գործ արակելոցի առաջին գլուխին 4-րդ համարենը սկսյալ ինքը գսե լուրջ փաստերով աբացույցներ դալով հայտնեց, թե ինք այլևս ողջ է։ Ադոր հիման վրա Պետրոս Արաքյալ դեղմը գսե, այլևս մահ անոր վրա չի դիրեր Հավիդյան, այլևս մահ անոր վրա ուժ չունի Հավիդյան։ Ուրեմն նայր, Հիսուս ծնավ, խաչվեցավ, հառություն արավ, եւ այդ կորձողության համացայն իր բոլոր գադարածներուն փաստերը, թակավորության արժեքները եւ քրիստոնեական կյանքի արժեքները հայտնելու համար իր աշակերտներուն երևացավ իր հարության մարմինով, որբեսի ցույց տա հարության կյանքի իրավունքներեն, որոնք պիտի գադարվին դեղվույն վրա հավատացյալին հետ, մինչև որ երկրորդ քալոստին այդ փառավոր հանդիպումին մեջ ամբողջանան։ Հաջորդ եւ 5-րդ գեդը, Հիսուս երբ հարություն արավ, աշակերտներուն մեծ մասը հուսահատությամբ ծրված էին,
մեկը Եմաուս կերտար, մույսը ուսահադեր, ամեն մեկը մեկ դեղի մեջ էր բակմությունը, երբ գարտանք կտեսնես, ինք դարբեր արիտներով, դարբեր ծևերով շրջեցավ և գանչեց, հավակեց այդ ծրվածները, որբեսի այդ հարությունը տեսնեն, իրեն հետ հարության մարմինի հարաբերությունով պատրաստ լան, որբեսի թարնան աշակերտ։ Քանի հոգի հասկացավ այս վերջին գետը, Հիսուս հարության արժեքները ուզեց դալ, որբեսի անով հաղթե անոնց մեջ գարուցված կամ հավաքված հուսահատությունը և դրդմությունը, որբեսի իրենք հարության արժեքներուն հետ միասին հաջողություն մգտնեն և գարենան պատրաստ լալ Սուրբ Օքին առնելով աշխարը փոխելու, աշխարը վարելու ամբողջությամբ։ Եվ անգե հետ կպատմության մեջ մենք կտեսնենք աշակերտներեն մեկը, Պետրոսը, երկրորդ համարի մեջ ասավ, որ մեկտեղ էին Սիմոն Պետրոս ու Թովմաս, երկվորյակ կոչվածը և Նաթանայել, որ Գալիլեայի Կանա քաղաքեն էր, ու Զեբեդեոսի որդիները և աշակերտներեն ուրիշ երկու կալ։ Սիմոն Պետրոս ասավ անոնց, ես ցուկ որսալու գերտամ, ըսին անոր մեն գալ գուքանք քեզի հետ, ելան և շուտ մը նավը մտան, այն գիշեր փամը չորսացին։ Փամը չորսացին այդ գիշեր։ Այս մարդիկը դարօրինակ հոգեպանությունով մներ, որ այս որոշումը արին, և մենք որպես հոգևորներ, հավատացյալներ պետք է շատ զգուշ լինենք, որտեղ մեր առօրյայում մեծ շատ բաներ մեզ գցկեն, որ այս վիճակներուն ինանք, և աշխարը մեզի գխապե, որ այդ վիճակին մեջ ալ աբրինք։ Ցուկ որսալը իրականության մեջ աշակերտներուն արհեստն էր, իրենք ցգնորս էին, բայց իրենք գանչված էին մարդու որսորդ ըլալու։ Դեր Հիսուս գանչեց, որպես այս մարդիկը մարդու որսորդ ըլան, իր ծրագիրներուն համաձայն, հոր ծրագիրներուն համաձայն, հավիտենական նպատակներուն համաձայն, չգանչվեցան օրենքի ուսուցիչները, քրակետները, փարիսեցիները, գանչվեցան այս ցգնորսները, որոնք դարբեր տեսակի վախեր, կասկածներ, դժվարություններ ունեին, բայց Աստված տեսավ ասոնց սիրտը, ասոնց սրտին հադագը, այն բաժինը, որ նույնիսկ իրենք չէին գիտեր, և վստահեցավ, որ որդին փրկակործության քորձը հանցնվի այս մարդոց, որպեսզի երթան Սուրբ Օքին լեցունությամբ և աշխարը փոխեն։ Այս մարդիկը ընդունած էին այս գոչումը, մարդու որսորդ լալու գոչումը, և իրենք անոր մեջը շատ մեծ սիրով, ուրախությամբ կկալային, այսինքն ավելի սիրած էին, ավելի իսկական հարազատ կդած էին մարդու որսորդ ըլալը, Աստծո ծառայելով մարդիկ որսալը, քան ձովեն ցուկ հանելը։ Հիմա երկուքն էլ իր գարքին դժվարություն ուներ, ձովեն ցուկը երբ կհանեին, ընդհանրապես դժվարություն ունենային հանելու, պատմության մեջ կտեսնենք, միշտ գնեդեին, ուրգանները բարապ դուրս կուկային, բացի երբ Հիսուս իր խոսքը դար։ Իսկ երբ նույնիսկ ցուկ որսային, բակմությունը և ավանդությունը գսե, որ ձովեզերքին գային մարդիկներ, վաճառականներ, որոնք ձովեն եկած ցուկը իրենք գարնեին և իրենք գորոշեին բաժնելու ցևը, ինչպես այսօր Երուսալ գլա, հատուկ դեղեր գային մարդիկ գային, որ գարնեին և իրենք էին, որ այդ ցուկը գծախեին, բայց այս մարդիկը մաքսավորներու պես և ավելի ալ շատ խորամանկ և շատ աղդոտ էին, և իրենք ոտ-ոտքի վրա թրած լավ մը գխնտային այս ցկնորսներուն վրա, ցկնորսներուն սիրտը գահալեցնեին, անոնք լման գիշերը ցուկ կփորձեին որսալ, և ընդհանրապես չէին հաջողեր ըստ երևույթին, բայց եթե հաջողային և կային, ամիջապես ասոնք կսկսեին քին գդրել և կզզվեցնեին, որովհետև ասոնք շատ պետք ունին թրամի, պետք ունին ցուկերը ձախելու, որովհետև իրենց վրա մնա, իրենք չեն գնարալ ձախել, ամեն ատեն ասոնց սիրտը գջմլեին և գհալեցնեին, և որովհետև թրամի պետք կար ուզած կիներովնին գարնեին, դժվարություն գար ցգնորսության մեջ, հոգևորության մեջ ալ դժվարություն գար, գհալածվեին, մարդիկ իրենց թեմ գելեին, վերջավորության հասավ, որ մինչև իսկ սպաննեցին, իրենց սպաննելը Աստծո նվերմը մատուցանելու նմանեցավ, երկու կողմ դժվարություն գար, բայց իրենք սիրեցին մարդ որսալը և քան ցուկ որսալը։ Այսօր շատ անգամ, եթե մեր աշխարի մեջ դառնանք, մարդիկ մեզի գսեն, ասոնք մարդ որսալու եկած են, ամեն, քանի օքի էս է, եւ մեկ էս է մարդ որսալու եկած է, էսե այո, ես եկած եմ որսալու, բայց ոչ մերցնելու, եկած եմ իրեն հավիտենական կյանքի ճամփան ցույց տալու։
որովհետև եթե իրեն ցկես, անիկա մերնելու գերտ արդեն։ Սա հետևաբար մենք չենք որ գմերցնենք, իրենք եւ աշխարհն է որ գմերցնեն, մենք գործանք ցանկի համար։ Ամեն։ Եվ հետևաբար ես չեմ որ սար ինձի համար, դու չես որ սար քեզի համար, մենք գործանք Հիսուսի համար։ Եվ ասիկա մեր գլուխին թաքն է, բսագն է։ Ամեն։ Եվ մեր բադիվի վիզնոցն է, եւ մեր ցանկին զարդարանքն է մարդոց հայտնել թե Հիսուսը միակ դեր եւ փրկիչն է։ Կարևոր չէ մարդոց եւ ժողովուրդներուն դեսագետի ինչ է, մինչեւ այնադեմ որ այս ինչ անձնավորությունը չէ փրկված, Հիսուսը դեր եւ փրկիչ չէ ընդունած, այս մարդը քուն ամագիտ պետք ունի։ Եվ ցուն ճամփան կդիր եւ իր երակներուն մեջ մծուր թե ցուն պետք ունի, եթե իրեն գսիրես։ Եթե իրեն չես սիրեր եւ Աստծո գսիրես, նորեն պետք է ենես։ Ինչ որ քաշապտվա իմ նույնիսկ այդ կապված է, որ չես կրնար, եթե քու դերդ մարտոցմե ավելի չի սիրել, գադարյալ սիրով մարտոց զարայել։ Բիդի որ Աստվածդ սիրես ավելի քան մարտիկը, որբեսի հաճողիս Աստուծույց սիրով զարայել մարտոց։ Եվ հետեւաբար շատ կարևոր է որ մենք երկու կողմանեյալ մեր սրտի մեջ ունենանք մարտոց զարայել եւ մարտոց փրկությունը։ Ուրեմն ասոն մարտ որսալը սիրած էին։ Ամեն քանի օքի սկսա մարտ որսալը սիրել։ Բայց այս մարդիկը ցուկ որսալու կացին, որովհետև մեծ բարաբութենեմը գդարաբեին։ Ինչու ցուկ որսալու կացին, որովհետև մեծ բարաբութենե գդարաբեին։ Այս մարդիկը Հիսուսի հարությունը տեսան։ Հիսուսի հարության բարիկները վայելեցին, որովհետև արդեն ասկի առաջ երկու անգամներ իրենց երևացած էր բացահայտ նշաններով։ Հիսուսի հետ նստան, Հիսուսի հետ գերան, նոր վերքերը շոշափեցին, տեսան, որ ինքը այլևս ողջ է։ Մինչ դռները, բադուանները կոծած էին, Հիսուս գուկար եւ ներս կմտներ եւ իրենց հետ կգենար եւ իրենք լավ հաստատ գիտեին, բացմությունը գսե, Հիսուս լեցուն մարդիկ բժշկեց այդ օրերուն։ Շատ-շատ հիվանդություններ բժշկվեցան, շատ մը թակավորության վերաբերող իրենց ճաշտոնին եւ իրականության մասին հայտնություններ արավ Հիսուս իրենց։ Այս մարդիկը Հիսուսի հանդիպեցան։ Ճիշտ այս օրինակով սիրելիներ եկեղեցին, որ այսօր Հիսուսի հարությունով նորոգված է։ Սուրբ Օքին Հիսուսի հարությունով անոր հոգին ցանկի կանչած է։ Եվ եկեղեցին իր հոգիի մեջ հարություն առած Հիսուսը գվայել է։ Եվ Հիսուսին բարիկները գվայել է։ Գրնաթափանցել ամեն մեկ վիճակ, սկսյալ իր մարմինին բոլոր սենյակները գրնաթափանցել, իր ցանկի խորունկ դեղերը գրնաթափանցել, նկարակրային բաները, մեղքի բաները, դգարության բաները, թշնամին մթերքներուն սենյակը գրնած թուն ներս մտնել եւ թշնամին կորձերուն վեճ տնել Հիսուսի հարության զորության որքու մեջդ կփնագի։ Բայց շատ անգամ հոգևոր այս ցանկը եկեղեցին բարդականությունները ունենալով հանդերձ, մենք հավատացյալներս շատ-շատ անգամներ դակավին բարաբության մեջ կապրինք։ Բարաբության մեջ ապրելուն պատճառը այն է, որ մենք դակավին ականջ տված ենք այս աշխարհին եւ աշխարհի մեջ բադահացներուն։ Մենք չենք գրծած որոշել վերջին անգամը լալով Հիսուսին հետ լալ եւ միայն իր մելսել։ Երբ մենք նոր դուր անցնենք, այլոց նոր դունի մեջ կապրինք։ Եթե նոր ինքնաշարժ կնենք, նոր ինքնաշարժին մեջ կնստնենք եւ կկշենք։ Եթե նոր հագուստ կկնենք, նոր հագուստը կհագնենք։ Երբ նոր գոշիկ կառնենք, նոր գոշիկը կհագնենք։ Ինչու՞ եթե նոր ցանկ արինք, դակավին ինքը կապրինք։ Ինչու՞ համար նոր առնեմ եւ հինը ապրիմ։ Ինչու՞ համար հինին արիտ կուտաս։ Ինչու՞ համար հինին արիտով դուն բարաբություն կսկաս։ Ինչու՞ համար մեջդ փոթորիկ կստեղծես, որովհետեւ դուն միտքովդ գիտես, որ Հիսուսը ընդունած ես հարությունը, բացկու վարմունքդ, քու արորյայիդ մեջ դագավին ցկած ես, որ հինը իշխե։ Եվ ասիկա բադերազմ ու բայկար կստեղծե, եւ չի ցկեր որ դուն Հիսուսով բարձրանաս։ Հիսուսը որ ընդունեցիր, եթե ինքն է ճշմարիտը, ամեն ինչ ցկե։ Ցկե ամեն ինչ անոր հետ քալե։ Արորյայիդ մեջ, նկարակիրիդ մեջ, վարմունքիդ մեջ հոն ձարմը ցանելու ես, ցանե այդ ճշմարիտ հունդը եւ փորձադոր բդուղ ուտել։ Որովհետև երբ այդ բդուղը ուտես, դու մի դինը գادس, թե անիկա քաղցր է։ Ներողություն։ Արաքյալը գսե,
անկամը որ ճաշակես պիտի տեսնես ինչքան քաղցր է անոր նմանը դակավ ինչ է եղած հետեւաբար այսօր անկամը եւ վերջին անկամը լալով հրաժարե ամեն ինչ է այսպես քո խորոնգ աշխարհիդ մեջ վերջ դիր այլևս այս ամեն բաներուն որ քեզի այս աշխարհին պիտի միացնե եւ ցկե որ այս աշխարհի սկսմունքներով համացայնությամբ ապրիս որովհետեւ քո գոչումը շատ ավելի բարձր է կովինի դարձիրևս է քո գոչումը շատ ավելի բարձր է Քո մարմինից սահմանը այս դեսած աշխարհը դե։ Քո մարմինից սահմանը այս դեսած աշխարհը դե։ Քո հավատքից սահմանը հավիտենականությունն է։ Որուն անուշությունը եւ բդուղը սիրդիդ մեջ վայելելով դուն հավատացյալ եղար։ Որ առաջին բդուղն է դագավին որդուն գուտես, մինչև հավիտենականություն դուն բդուղունիս։ Մի հրաժարիր այն բարիկներեն, որ դերը քեզի տվավ։ Մի արդոներ գյանքի որևէ մեկ պայման հաջողի հաղթել քեզի։ Հաջողելու համար ինքը գլուխդ պիտի ուտե, որ դեսար, երբ դժվարությունը լա, ասես ես գիտեմ ինչ պիտի լա, ես գիտեմ ինչ պիտի լա, պիտի հաղթենք։ Եկեղեցիները ադոր համար շատ անգամ գտեսնես, որ Ամեն շաբաթ ունին քարոզմը, բայց բնավ քարոզի ադեմ մեկը չի հանդիմանվիր։ Քարոզի ադեն մեկը ցանկի փոփոխություն չունենար։ Գրակ չունենար։ Հիսուսով քայլ առնելու Սուրբ Օգին առաջնորդությունը խնդրելու վիճակ չունենար։ Եվ ինչ վերջը։ Կդեսնես քաղճ կլա։ Եկեղեցին կդառնա ինքն իրեն համար վայրը։ Եվ եկեղեցիներ կան, որ եթե մեզ մեջ չես կնար մեր եկեղեցին քալ։ Եթե մեր կով չես աբաշխարած, մեր կով չես կնար քալ։ Եթե ընդհանրապես աբաշխարած չես, քեզի հաղորդությունալ չեն կնար դալ։ Եվ դարօրինակ է եկեղեցին, որ մարդերը իր ժողովուրդը իր քրգի մեջ առնելու համար փածված է, ունենա լավ թուրմը եւ հadouk բաներով, պատճառներով կոչվի մարդոց արչեւ եւ ոչալ մարդոցքով մեկի երթա։ Եվ այդ մարդոց հետ հաղորդակցություն է վարաբերություն չունենա։ Այդ մարդոց փրկությունը մեր վիզերուն տրված է։ Ինչ ցևի ալելա մենք անոնց փրկության համար միդի աղոթենք եւ միդի խոսինք եւ միդի աշխատենք։ Ամեն։ Աշակերտները սիրելիներ ինգան իրենց անցյալի դարության մեջ։ Անցյալին իրենք աշխատեին կորցը որում մեջը փրկությունը չէին ճանցած, ամեն տեսակ իրենց աշխարհային ցևերով կկործեին։ Եվ Հիսուս եկավ իրենց փրկություն դարավ, նոր կործ տվավ, նոր գոչում տվավ, նոր ճամփա տվավ, նոր լույս տվավ, բայց իրեն գերտային եւ նորեն գաբրեին այս բարաբության պատճառով հինը գցեին նորը որ ունեին, իրենց պայմաններուն պատճառով երթային ապրելու հինը։ Երկրորդ գետ Քերբնականը վայելել է յետք ինգավ մարդու ուժով գադարվող ցկնորսության կորձին մեջ։ Ինչպես աշակերտները վայելեցին 5000-ի գերագրումի հրաշքին մասնակցություն բերելը յետք, բերելը եւ անգե յետքը իրենք սկսան Հիսուսի այդ խոսքին զորությունը տեսնել եւ գարելույթյունը տեսնել եւ անգե վերջացին յետ ուր բարձուկ որսալը։ Մաթուն 2 ցուկ 5 հացով 5000 միան մարդ կերագրեցիր առանց գիները եւ բզիկները նկատի առնելու եւ 12 սագար ավելցավ ասին քեզի դրվածը ցուկ ստեղծել եղավ եւ ոչ թե ձովուն մեջի գտնվածը որսալ ես գերեվագայեմ այդ ցուկերը որոնք հրաշքով եկան ինչքան դիբար էին մեգեմը չկողծավ աստված վերջապես բոլորը նույն չափ էին Նույն չափ եպած էին, նույն համը ունեին, նույն համեմները կանի օքե դես է, ով էր ադոր խոհարարը, Սուրբ Օգին, հալելույա։ Մեկը քեր, մեկուն ողնաշարը ծրած եւ այլն, մեկուն աչքը դուրս ինգած, այդպես չէր։ Բոլորը ունեին այդ գադարյալ վիճակը, որով հետ հրաշքի բդուղ էր ադիգա։
Պետրոս Սարակյալ իր գոչումի ճամփուն մեջ քալածադենը դիրոչմեն բադվեր արա, որ երտա լիճը եւ իր գարտն էդե, որ առաջին ցուգը երբ ելլե, անոր պերանեն դրամը ելլե եւ երտա վճարվի, մինչ ինքը կարողություն ուներ, որ ցուգերը իրեն քային, ինքզինք ըստորաթաս սեպեց եւ քնած յետ ցուկ որսալու։ Այսինքն ինքը իր ավունքը ուներ իր գոչումի ճամփուն մեջ, ինքը ցուգերը իրեն տեսնող ըլլար, ցուգերը իրեն քային, ինչ որ պատմությունը գիտեք, չէ՞, լիճի մեջ որսալու ադեն, երբ ինքը գնաց իր մեկա թելն էդեց, այդ լիճի մեջ մեկա ցուկ կար, որում պերանը ինչ կար, դրամ կար, եւ բոլոր ցուգերը իրավունք չունեին այդ գարտին գախվելու, բացի այդ ցուգեն, ասին Աստծո հրաման երկու կողմի աշխատած էր, եւ ինքը գրծավ առնել իր գոչումին համաձայն փնութենական հրաշակորձությունը տեսավ։ Բայց երբ իրենք այդ բարաբության կացին, ամիջապես իդ իրենց առաջվա գործին իջան, հավատացյալները երբ շատ անգամ առօրյայի դժվարություն ունենան, գտեսնես հավատացյալ գմնան, բայց հետս հետ գբաղին, գբաղին եւ լեցուն փանավոր պատճառ գտեսնես, գլսես մարտոցմե, երբ իրենք աստուծմե բաղած են, երբ իրենք հավատքի եւ գոչումի ջամփայեն բաղած են, լեցուն պատճառապատյուն, քովս նստողը քերեր, հոդը գելլեր, ինձ այսպես սինես չի սիրեցի, հոգեոր ցանկի մտա չմտա կորձի աչողություն չունիմ եւ այլն, լեցուն բաներ։ Բայց եթե դու քո գոչումիդ բռնված մնաս, Աստված քեզ փնավ իր չի լքե։ Հրոմայացի 10-րդ գլուխի մեջ կսե, ամոր Հիսուսին անունը գգան չէ, փնավ բիդի չամճնա, փնավ բիդի չամճնա։ Իմ օրինակը ստամ, որ այսպես բատկեր մարնեք, ես մեքենիսյեն էի, դեր ինձի գանչեց, իրը դարձա, որևէ ժամանակ դժվարություն երբ ունենամ, որ ես շատ կունենամ, չմտածեցի այդ մեքենիսյենը լալ։ Ինձ համար երկրորդ ընդրություն մը չէ, եթե հոս նեղություն զգամ, ամիջապես իդ մեքենիսյենի երտամ։ Քանի օք եդես է, երկրորդ ընդրություն չէ, որ դժվարության ադեն մեր գոչումը ցկենք։ Երկրորդ ընդրությունը ձունք ձրել է Հիսուսին արչեւը, որ երբ դժվարություն ունենամ, ձունք պիտի ձրեմ, այլապես իմ ընդրությունս ճիշտ պիտի չլարս սկսեն Հիսուսը ընդունիլը։ Եվ ես Քրիստոսով պիտի հաղթեմ ու պիտի ելեմ այս դժվարութենեն, եւ ցուն ալ նույնպես սիրելիս։ Չորրորդ համարը պիտի գարտամ, արդուն Հիսուս ձովուն եզեր կգայներ էր, բայց աշակերտները չջանցան, թե Հիսուսն է։ Չջանցան, թե Հիսուսն է։ Հիմա ըստ ինձի եւ ըստ բապմության գրնալալ, որ արավոտ գանուխ էր, դեռ նոր լույսը գելլեր եւ աշակերտները, ասիկա ամենան քաղաքավար բացադրությունն է, որ հանցանքը մեգուն վրա չեսնե, դեռ լավ կարոզ գուտաս եւ վերջ։ Առաջին բացադրությունն է, արդու գանու խեր խեղճերը ինչ պիտի տեսնեն, լման գիշեր ցուկ բնդրեր են ձովում մեջը, հիմա դերես հերուն դժվար կտեսնեն։ Բայց երկրորդը ըստ ինձի հոգեոր դեսությունին բղդորած էր, որովհետև իրենք ինգած էին բարաբության մեջ, այսինքն իրենց հավատքի լեցունությունը փոխարինված էր գասկածներու, վախերու, դրտմություններու, ըսի ըսավներու հետ, անոր համար Հիսուսը իրենց սիրելին հարության մարմինի վիճակի մեջ չգրցան տեսնել, վերջապես բամությունը կհաստատե, եւ Հիսուս իր բարերով ասաց, եթե ամեն մարդ իրեն միջի տեսնե հարութենեն իդ, եւ իրականության մեջ, եթե բամության մեջ նայենք, Հիսուս կքալեր քաղաքի մեջ աշակերտներուն հետ, երբ Երուսաղեմեն գանցներ, եւ իր անցած ադենը շատ մարդիկ իրեն չէին տեսնեն, միան իրենիները իրեն գտեսնեին։ Եվ հետեւաբար անոնք, որոնք ինանած վիճակ են, հավանաբար չտեսնեն, եւ այսօր հավատացյալները, հոգիով լեցվածները հավանաբար ունենան այդ դժվարությունը իրենց ցանկի մեջ Հիսուսը ներկա տեսնելու, ընդառաջ գրնան Հիսուսը իրենց ցանկի մեջ փացագա տեսնել, փնդրեն նային, ոչ մեկ ցևով դերթուն ներկա չես ցանկիս մեջ։ Ես չեմ ուզեր գոր, որ թունքաս ինքովս լաս, բայց կոնեմ ինձի զգացուր, որ ներկա ես, քանի օքի ունեցեր այսպես զգացումներ եւ վիճակներ։
Շատ անգամ հավատացյալները այդ վիճակին մեջ կինան, բայց ադիգա թշնամիին կորձն է եւ ոչ դիրոջ, եւ մենք պետք է ադիգա մեզ մեր լման հերացնենք։ Երրորդ գետ, Հիսուս ուզեց սխալի մեջ ինգած, բարաբության մեջ ինգած, իր հարութենեն իդ իրեն հետ հանդիպած աշակերտները, դագավին դրտմություններուն բռնած աշակերտները, նախքան իրեն տեսնեն, նախքան իրեն հետ նորեն գաբը ստեղծեն, բամը խոսքը լսեն, խոսքին միջոցով իրենց ցանկի մեջ եղածը տեսնեն, եւ խոսքին միջոցով արթնան։ Հետեւաբար երբ թունգը սկաս որ անոնցում ես, որ Հիսուս բացակայ է ցանկիդ մեջը, Հիսուս ներկա չէ քու ցանկիդ մեջը, Հիսուս այլ եւ այլ ծևերով չես կնար վայելել, նայev որ խոսքին չկսեք եզի։ Գոչումիդ մեջը ինչպես ես թուն, որով եթե վանիգա պիտի օգնե, որ թուն ճիշտ դեղին մեջը լաս։ Հիսուս ինչը սա որ աս մարդիկը արթնցնե։ 5-րդ համարի մեջ ասավ ուդելու բամը ունիկ։ Ուդելու բամը ունիկ։ Եվ իրենք ինչսին արդեն չղայնացած են։ Արդեն դրտմած են։ Արդեն հուսահատ են։ Լման քիշերը փորձած են չեմ բռնած։ Համը ճունիկ տուն ուրի են եկար մեզ հիմա։ Մեր վերկերուն վրա մատ դրիր։ Բայց չէ որ բարեր ոսկրվածը լան, բայց մեծ հավանականությամբ այդպես ասածը լան։ Ամբողջ քիշեր չէին գրծած որսալ, եւ Հիսուս գարձես իրենց այսպես ասել գուզեր, ես կհասկանամ, քու ներգայի վիճակդ քեզի կգերագրե։ Ես այդպես կհասկանամ բացմությունը լման նայելով, որովհետեւ 9-րդ համարի մեջը կտեսնենք, կսա երբ ճուրեն դուրս եկան, Հիսուս ոչ իրենց ցուգին պետք ուներ, ոչ իրենց գերագուրին պետք ուներ, գսե ինքը արդեն գրագին վրա ցուկ դրած էր բոլորին համարալ գխորովեր։ Սա իրենց բերելիք ցուգին պետք չուներ ինքը։ Ես ադոր համար գհավատամ, որ Հիսուս երբ հարցումը գսեր, «Բամը ունիք ուտելու»՝ այն ոճն է, որ գսե, «Ձեր հոն ըլլալը փնավ կգերագրեցեզի»։ Ձեր հոն ըլլալը ձեր դրդմության, հուսահատության օգուտ է։ Երբ դու բարգացած ես եւ երտաս իդ խմիչքին, ծխախոդին, մեղքին, արդյոք անիգա քեզի գոկնե, եթե օկնե մենքալ հետդ կնեղության ժամանակ, բայց եթե չօկներ դուն մեզ եկուր։ Ամեն։ Երբ դու նեղացած ես այսօր անոր վրա, պիտի բայթիս, արդյոք գոկնե քեզի։ Արդյոք ադիգա լուծուն գուտակու ցանկիդ, արդյոք դուն ադով դուն ավելի կհարաճանաս հոգևոր ցանկիդ մեջ, հրաշ կառնես, մենքալ քեզի գուկանք, այլապես դուն մեզ եկուր։ Բողոս արաքյալ կդա ձեր մարդիկ, որ այնպես գաբրին, որ գարձես երկինքի թակավորությունը եկած է այլևս։ Լսեր, Երանի թակավորության մեջ լայիկ, մենք ալ ցեզի հետ կուկայինք եւ գաբրեինք, բայց մենք դագավին մինչեւ հիմա ցավ դարաբանք հալածանք կգրենք Աստուծո խոսքին համար։ Հետևաբար Աստուծո խոսքը դագավին քարոզվելու է եւ թաթրելու ժամանակը չէ։ Դագավին պետք է Աստուծո խոսքը լա մենք մեզի, լա մեր չորս կողմին քարոզենք, որ փանալի զորությունն է ամեն ճշնամի կորձի վերջնելու համար։ Դու գուզես ճշնամին ցանկիդ մեջ գոդորվի, նայեր Աստուծո խոսքը ինչպես կկործածես։ Քու անցեդ վեր, քու սկացումներդ վեր, քու ուզածդ եւ չուզածդ վեր կկործածես, դու հաղթություն պիտի գտնես։ Հիսուսի համար գերագուր ուտելու ժամանակը անցած էր։ Հարության մարմինով Հիսուս գերագուրով ապրելու պետք չուներ։ Գերագուր ուտելով չէր ապրել, իր գերագուր ուտելը աշակերտներուն փաստելն էր, թե ինքը դագավի մարմին ունի։ Միտի չանցի մավելի մյուս բաժիններուն փաստելու համար, որ երկինքի մեջ գերագուրով ապրելը բավական լուրջ հարց մի դլար։ Որպես այսպես մոդիկ գաղափար առնես, Հիսուս այստեղ գեցած էր։ Եվ աշակերտները քիչը վառն էին։ Սիգա տեղի նկարն է, որևէ տեղի նկար չէ անշուշտ։ Դիպերիայի լիջին եզերքի նկարն է։ Եվ Հիսուս որպեսի աշակերտներուն ուշադրության բամը հանցնե եւ հանդիպի, նախ այդ մասին խոսեցա, որովհետև իրենք հոնադոր համար գտնվեին, ապա այդ պիսով մղեց, որ անդրադառնան իրենց այդ ադեմվան վիճակին։ Որովհետև երբ սա բամունիկ ուտելու, ինչ ես միտունենանք, քո ձերը լավ չեն, աշխարհը դագնու վրա եղած է,
անկորձությունը ամեն տեղ դիրած է, անմիջապես աս միտքը առաջին բանն է, որ իրեն պիտի հանդիպի, երբ մեկը իրեն կորձի հաջողության համար հարցում մտա։ Հիսուս իր հարցումով մղեց, որ անդրադառնան իրենց ներկա վիճակը։ Եվ հարին իրենց գոչումին, անոր համար ինչ կսեղ ստեղը, ուրգանը նավին աջ կողմը ցկեցեք ու պիտի գտնեք։ Վաո։ Սկիզբը պամունիկ ու դելու ցավերը արտնցուց, անդրադարձան իրենց վիճակին, հետո ասավ, ուրգանը աջ կողմը նետեցեք, ամիջապես միտքին կոմպյուտերը աշխատելու սկսավ, վայ ասորնումա խոսքը, երբ մենք ցգնորս էինք, Հիսուս մեզի ասավ, եւ անգևերջը ասավ, եկեք ես ցեզի մարդու որսորդ պիտի ինեմ։ Չլաս ինքն է, եւ Հովաննեսը գլուխը վերցուց ասավ, ասիկա վարդապետն է։ Պետրոսը դակնու վրա եղավ։ Վերջավորության հակուսները հակած ճուրն ետվեցավ։ Որովհետեւ շուտ գուզեր հասնել Հիսուսին քով։ Եվ այս պիսով իրենք ինչ եղան, անդրադարձան իրենց վիճակին եւ դեպի Հիսուս գացին, բայց անդրադառնալու փանալին խոսքն էր։ Միայն խոսքը գրնա քեզի անդրադարձ տալ, զորություն տալ, քեզ քու վիճակը դանել, եթե Հիսուսին քով դանիլ։ Եվ անոր համար դուն պետք ունիս Աստծո խոսքը, քեզի համար Աստծո խոսքը 4 կողմիններուտ համար։ Չանք միներ դուն քու ուժերովդ ոտքի գնալու խոսքը հրճագե կյանքիդ վրան, որովհետև այդ խոսքը քեզի համար ըսված է։ Խոսքը հրճագե կյանքիդ վրա, ինչեւ որ ադոր բդուղը կա։ Երբ դուն Աստծո խոսքը կյանքիդ վրա կհրճագես, պատասխանատու կտնես Աստծո կյանքիդ մեջ հրաշք ունելու։ Բայց եթե դուն չանկերովդ կփորձես անել, Աստծո գսես նայ մեկ կոնգեցիր Տերի ես քիչ մը ուժունիմ մգաններուս մեջ, ինչեւ որ ադալ երթա անգևերջ գմտածեմ քեզի կալ, քեզի հետեւյալը ասեմ, եթե սպասես մգաններուտ մեջի ուժի երթալեմ վերջ Աստծո կալ, հավանաբար իրեն փնտրես նաև չգտնես, որտեղ մգաններուտ այդ աչքերը դալ գույրցածլան։ Հուսահատութենեն, բարապութենեն եւ դժվարութենեն։ Հետևաբար խոսքը գյանքիդ մեջ եւ 4 կոմիններուդ վրա հրճագե, որովհետեւ զորությունը անգե է, դուն Աստծո պատասխանատվություն կուտաս, Աստծո գցկես, որ այդ պատասխանատվությունը գյանքիդ հանդեպ հանցն առնե, երբ խոսքը հրճագես։ Հիսուսի խոսքին հիշվիլը պատճառ դարձավ, որ աշակերտները իրենք իրենց ցևը գտնեն եւ Հիսուսը տեսնեն։ Եթե Հիսուսը չէին ճանչնար, որովհետեւ ինչ էր արդու էր։ Ինչպես գիտсан, որ Հիսուսն է եւ հաստատեցին Հիսուսն է։ Եսե երբ կովը կացին, գիտեին, որ ասիկա Հիսուսն է։ Դեր շատ մնույթեր չէին բանար, բայց գիտեին, որ ասիկա Հիսուսն է։ Հիսուս աշակերտները վերջապես սորվեցան, առանց Հիսուսին լուծում չունինք, առանց խոսքին լուծում չունինք եւ չեմ կրնար։ Հետեւաբար մենք պետք ունինք խոսքին մեջ գնալու։ Եվ բամությունը մեզի գսե, որ 153 հատ մեծ ցուկ որսացին։ Ինչու ասկան զորավոր շեշտ 153 թիվին վրա։ Երբ մենք կգարտանք Աստվածաշունչը, գտեսնենք թիվերը եւ քիրերը օրինակներ են, որոնք ինչպես մենք կտեսնենք այփենքի մին մեջ, երբ շատ մը աստվածաշունչեր գառնես, կտեսնես այփը մեկի դեղ դրված է, փենը երկուի դեղ դրված է, ժեն 10-ի դեղ դրված է, իսկ երբ ինի ասես 20 կհաշվես, լույն ասես 30 կհաշվես, եւ այսպես թիվերը կշարունակվին։ Նույնպես նաեւ եբրայերենի եւ հունարենի մեջալ մենք կտեսնենք, որ հադուկ նշանակություն ունին թիվերը։ Եբրայեցիները եւ հույները իրենց գարթալու եւ մեկնաբանելու ադեն գոկտակորձեն փարերու քիրերուն թվային գումարները, գամալ թիվերը հասկանան իբրև դարեր։ Այսինքն շատ անգամ թիվ գտնեն անուն մը հասկանալու համար, միտք մբերելու համար, եւ շատ անգամ երբ իրենք դարեր դրածլան կամ անունը անոր թիվերուն արժեքը փամմն է, ինչպես հայտնության գիրքի մեջ կտեսնենք 666 դրված է, եւ հիմա մարդիկ կսպասեն, որ մեկա որուն ճակատին վրա 666 գրվեր է, բայց լեցուն մարդիկ 2000 տարի է, որ իրենց անունները ուղագի եբրայերենով եւ հունարենով 666 ելած է, որոնք լուրջ սատանային
մարմնացումը եղած են եւ աշխարը հավատացյալները գործանելու աշխատանքին եղած են, բայց անշուշտ վստահաբար չեն հաջողած ոչալ բիդի հաջողին եւ վերջին ադեններն ալ բիդի կա այդպիսի մեկը, դակավին ինչպես ամեն ժամանակի մեջ կա, նույն կորձանելու, բայց բիդի չի հաջողի, որովհետեւ դերը իր շունչով բիդի ոչնչացնի այդ տշնամին։ Ամեն։ Եվ եթե մենք առնենք օրինակներ, ինչպես կլան, Արագացեն, Արագացը եւ Սողոմոնը, Արագացի մեկ մասը Սողոմոնին խոսքերն են ուղագի, եւ երբ մենք ադիգա գարթանք, կտեսնենք Արագաց քիրքը ունի 375 արագներ, որոնք գրված են Սողոմոն թագավորին կողմեն, Արագաց 11-ն, մինչեւ Արագաց 22:16. 375-ը, թիվ 375-ը հավասար է եբրայերենով Սողոմոն անունին քիրերուն։ Իր գրած արագացներուն թիվերը ուղղակի իր անունը ներկայացուցած է։ Քանի օքի հասկացավ, Սողոմոն 153։ Եթե նայենք Եզեգիա թագավորի մասին, որ արագաց 25-ն, մինչև արագաց 30, Եզեգիա թագավորին հրամանով արդոնությամբ ավելցված է արագներու շարքը, որոնց թվային արժեքը եբրայերենով, եթե նայիս, Եզեգիա գելլ է։ Այսինքն 153 թիվը ուղղակի շատ իմաստներ ունի Աստվածաշունչին մեջ։ Այդ ժամանակվան համար, եթե մենք յետև երթանք, ձովու մեջ գտնվող ցուգերը, որոնք ջանցված էին, քանի հատ էին, 153 հատ։ 153 տեսակ ցուկ կար ձովու մեջ ջանցված այդ թվականին։ Եվ հետևաբար Աստծո տեսակետը ինչ էր իր աշակերտներուն, ձովու մեջ են 153 տեսակ ցուգեր անել, եւ որովհետեւ դուք այլևս ցիկ նորս չեք մարդու որ սորտեք, այս աշխարի մեջ գտնվող ամբողջ ազգերը, բոլոր ազգերը ինչ միտնեք, միտի դուրս բերեք։ Այսինքն այդ 153-ը ակնարկություն է աշխարի մեջ գտնվող բոլոր մարդոց եւ տեսակներուն։ Եւ որովհետեւ մենք կանչված ենք Քրիստոսին ծառայելու, մենք միտի հանենք այս աշխարի ձովեն մարդիկը։ Ինձ իսե տեսակ մգա, որ այս աշխարի վրա միտի մնա։ Բոլորը կանչված են։ Բոլորն ալ կանչված են։ 153-ը նաև եբրայերենով կնշանակե զադիկ։ Այսինքն հա բասեք։ 153-ը կնշանակե զադիկ, հա բասեք։ Եվ Պողոս Արաքյալ գսե՝ մեր զադիկը Քրիստոսը զոհվեցավ։ Այսինքն երբ զադիկ կսենք փրկագործության մասին կխոսենք, նաև եբրայերենով Աստծո որդիներ անունը Բեն Հա Էլոհիմ, նորեն թվանիշը գուկա 153։ Ուրեմն 153-ը մենք որդիները, որ մեզի դրված է արդոնություն խոսինք այդ զադիկին, մեր Քրիստոսին մասին, որպեսի փրկության հրավիրենք։ Ամբողջ բացմությունը բարաբութենեն հանելով իրենց գոչումին մեջ տնե, որբեսի մեծ հանցնարարությունը, որ Մատթեոսի մեջ կտեսնենք, երթան եւ գադարենք, այն ոքի հասկացա։ Եվ այս մեկ գմնա միշտ թարմ, եւ ես եւ ցուն ասոր համացայն գշարժինք կկործենք։ Հետաքրքրական վերլուծումը պիտի դամ, հիմա որ ավելի խորունկ Աստվածաշունչին հետ կապված է, լավը մտի գրեք, ինչքան կարելի է։ Մարգոսի ավետարանը գրե, թե Հիսուս անցամ օրտնեց 3 հոգի։ 3 հոգիներ։ Մատթեոս ավետարանը գսե, թե ան 23 արիտներով օրտնեց 47 հոգիներ։ Ռուգաս ավետարանի չգսե 14 արիտներով Հիսուս օրտնեց 94 հոգիներ։ Հովհաննես ավետարանի չգսե թե 8 արիտներով 9 հոգիներ օրտնվեցան։ Այս բոլորը 48 արիտներ,
որոնց ընտածքին օրտնվեցան 153 հոգիներ։ Եթե ասում ամենը իրարու գաբես ձովուն ցուգերը աշխարի մեջ գտնվողներն են եւ մենք կանչված ենք անոնց բերելու Հիսուսի օրտնությունները 153 են, այսինքն Հիսուսի օրտնությունները վերջունին բոլոր աշխարի մեջ բնակողներուն համար են։ Կանեոք եդս է։ Ամեն գրնասել Հիսուսին։ Մեր մեջ գտնված օրտնությունը աշխարի վրա գտնվող բոլոր մարդոց համար է։ Մեգում հետ գաբ մի ունենար, բացի որ քու համը դիրեն դաս։ Այդ 153-ն մեկադը հրանցուր իրեն։ Հալելույա։ Ուրեմն Զադիգը հավասար է 153, իսկ Աստծո որդիները հավասար են 153, գմնա որ ապրինք եւ ամբողջ աշխարհին ներգայացնենք մեր Քրիստոսով ստացած նոր ինքնությունը, եւ եթե գարտաս այդ Պետրոս 2:9-ը պիտի դեսնես, որ մենք լույսի կանչվեցանք եւ նպատակը այն է, որ խավարեն լույսի քալը հայտնենք այս աշխարհին, ներգա աշխարհին։ Ամեն։ Zade shunche ko shunche kero garodume okis okutyam devo anabades amai zagetri siro kokalubade Zade shunche ko shunche kero dume okis okutyam devo anabades amai zagetri siro Garodum enkes yer kalises tuder zulumes inskes poskerovte havatnes im sharjum kosirote vero Ախությունս խոսում է անհա Հավերժության եմ ես ընկեր դառնում Ազատագրված կյանք ես ինձ բերում Հագեցում օգուս ծառավան Կոպարքի լույսի ասաց ուշացած Աղաղակում է օգիս զորացած Ու չես ուշանում ես եմ ուշացել Yanki simastan dore maskatse Hokuste mera patume mari Imam mahutyan jraka vadi Svasumi shampan mishtatse ari Kezet entrelu garode mari Hokuste mera patume mari Մահության ճրակը վարիր, սպասում իր շապան, միշպաց է արիր, կեզ է ընտրելու կարոտ է արիր,